Հուլիսի 27-ին ժամը 20-ին Ազատության հրապարակում կազդարարվի համահոմեն ընդմենական 9-րդ մարզախաղերի բացման հանդիսավոր արարողությունը։ Բացման արարողությանը կմասնակցեն սիրված արտիստներ Արամեն, Հայկոն, Լիլիթ Հովանիսյանը, Վարդան Բադալյանը, Դավիթ Ամալյանը, Մկրտիչ Մկրչյանը, Մրոն, Լեյլա Սարիբեկյանը, Սիլվա Հակոբյանը, իսկ վերջում կլինի տոնական հրավառություն։ Համահոմեն ընդմենական 9-րդ մարզախաղերի պատվավոր նախագահ Հայաստանի ազգային օլիմպիական կոմիտեի նախագահ Գագիկ Ծառուկյան։